Ողջույն բոլորին, այսօր խոսելու ենք առաջին գործվածպանության մասին, առաջին զոհի մասին։ Եթե մենք խոսել ենք նախորդ գլխում մեղքի մասին, թե ինչպես է մեղքը մտել այս աշխարհ, ուրեմն այսօր պիտի խոսենք մահի մասին, որտեղ մահը ծնունդ է առնում մեղքից, մեղքի վարձքը դա մահն է։ Ընդհանրապես մի արգելված պատրից կերան ծնողները, եւ այս գլխում եք տեսնում եք, որ նրանք կորցնում են իրենց երկու որթիներին։ Մեկին բարոյապես, իսկ մյուսին ֆիզիկապես։ Ընդամենը մի փոքր գործված մեղք աստծո պատվիրաններից դուրս, եւ ինչի է հասցնում ամբողջ մոլորակին եւ իրենց երեխաներին։ Բայց Աստված տվել էր առաջին ավետարանը։ Մենք արթացել ենք 3:15-ը, եւ ես թշնամություն եմ դնում քո, ասում է Օծին Աստված, այսինքն Սատանային, եւ կնոջ մեջտեղը։ Քո սերնդի եւ նրա սերնդի մեջտեղը։ Նա քո գլուխը ճահճախի, եւ դու նրա գարշապարը խայթես։ Այսինքն այստեղ ասում է, որ կնոջ սերնդից մեկը գալու է, կնոջ սերնդից, կնոջից ծնվելու է մեկը, ով կգա եւ կջարդի օծի գլուխը, եւ բայց օծը նրան կխայթի, եւ արդյունքում նրանք հնարավորություն կունենան վերադառնալ դրախտ։ Ուրեմն, այստեղ մենք տեսնում ենք թշնամություն երկու սերնդների մեջ, տեսնում ենք օծին ջախջախված, եւ տեսնում ենք սպանված Աստծո սերնդին։ Մենք գիտենք, որ այդ ամենը Հիսուս Քրիստոսի մասին է խորհրդանշում, Քրիստոսին է խորհրդանշում, որ Սատանան խայթելու է նրա կրունկը։ Սատանան, քանի որ աշխատում է շատ ցածրից, շատ ստոր տափուկ ձևով, նա խայթում է կրունկը Հիսուս Քրիստոսի, եւ Հիսուս Քրիստոսը այդ խայթոցից թունավոր մահանում է։ Բայց Հիսուս Քրիստոսը հարություն առնելով հաղթում է Սատանային վերջնականապես, եւ պիտի մի օր գա, որ Սատանան պիտի ջախջախվի Հիսուս Քրիստոսի եւ նրա ժողովրդի ոտքի տակ։ Մենք դրա մասին կարդացել ենք Հռոմեացի 16-րդ գլխում եւ Հայտնություն 12-րդ գլխում։ Ուրեմն, 4-րդ գլուխ, մենք պիտի տեսնենք այդ երկու սերունդները՝ Սատանայի եւ Աստծո սերունդը։ Պիտի տեսնենք, թե ինչպես է արդարին սպանում ամբարիշտը, եւ ինչպես է արդարի տեղը դուրս գալիս մեկ ուրիշ արդար նրա տեղը։ Սկսեցիք ուսումնասիրելը։ Եվ Ադամը գիտաց իր կինը Եվան, եւ նա հղացավ եւ ծնեց Կայինը, եւ ասաց. «Մարդ ստացա Եհովայով»։ Ինչ է այստեղ կատարվում։ Աստված ասել էր. «Ձեր Եդեմ վերադառնալու պատճառը կլինի միայն այն, որ կնոջից կծնվի մի զավակ, որը դու կստանաք այդ զավակին», եթե հիշում եք Հիսուս Քրիստոսի մասին է խոսքը գնում Եսայի 3-րդ գլխում, որ ասում է՝ «Մի որդի ստացանք, հավիտենության հայր եւ այլն»։ Դու կստանաք այդ որդուն, որը ձեզ կվերադարձնի դրախտ, Եդեմ, եւ դուք էլ տանջանքների կարիք չունեք։ Եվ դրա համար մի անգամից, որպեսզի Աստծո պատվերը կատարվի, մի անգամից մենք տեսնում ենք այստեղ Ադամը գիտած իր կինը։ Բարոյական փոխհարաբերությունների մեջ սեռական հարաբերությունը ասարչում երբեմն կոչվում է գիտած, գիտենալ, այսինքն իրենք ամբողջությամբ հոգին, մարմինը իրար գիտենում են։ Նրանք մերձենում են եւ դառնում են մեկ մարմին եւ մեկ հոգի։ Իսկ շնության, իսկ եւ այլ դեպքերում ասարչում կա պարկեց եւ այլ բայերը։ Հետևաբար Ադամը գիտաց իր կինը Եվան, եւ նա հղացավ եւ ծնեց Կայինը, այսինքն հղացավ, մենք գիտենք արդեն ցավերով հղացավ, հա, ասենք անգամ բարի մեջ ենք տեսնում, եւ ծնեց Կայինը եւ ասաց. «Մարդ ստացա Եհովայով»։ Անունը դնում է Կայեն, Կայա նշանակում է ստանալ, այսինքն Աստված ինչ խոստացավ, իսկապես իրագործվեց, իսկապես ինձանից կյանք դուրս եկավ։ Ընդամենը ով ում անունը դնում է, նա է նրա իշխանը, նա է նրա տերը։ Միջև հետ մենք տեսնում ենք, որ Ադամը կենթանիների անուն է դնում, Ադամը կնոջ անուն են դնում։ Այստեղ կնոջ սերունդն է,
կինն է անունը դնում եւ ասում է ստացա Եհովայով։ Երբ որ մենք արդում ենք Արարատ թարգմանության ներքևում գրված է բնագրում, գրված է կամ Եհովային։ Այսինքն կինը ուրախացավ եւ ասեց կատարվեց, իսկապես ինձանից կյանք դուրս եկավ, ցավերով, բայց կյանք դուրս եկավ եւ ես ստացա Եհովային։ Ճիշտ թարգմանությունը Եհովային, ստացա Եհովային եբրայական տեքստում։ Ինքը հույս ուներ, որ ծնվեց փրկիչը։ Ինքը հույս ուներ, որ ծնվեց մեկը, ով եկավ, որ իրենց փրկի եւ վերադարձնի դրախտ։ Բայց այդ անձնավորության մասին, կայինի մասին, այսինքն ստացվածքի մասին, այն որ ստացավ այն ունեցվածքը, նրա մասին Հովանես գրքում, Հովանեսի նամակում այսպես է գրված, 3-րդ գլխում։ Ոչ թե այնպես, ինչպես Կայեններ չարիցը, որ իր եղբորը սպանեց։ Չարիցը կամ Սատանայիցը։ Այսինքն նրան թվում էր, թե Եհովայից է այդ զավակը։ Եհովան է այդ զավակը, Աստված է այն զավակը, որ պիտի ծնվի կնոջ կողմից, բայց փաստորեն եղբայրասպանը։ Այն որ կործանում է կյանքը, նա ծնվեց։ Նրանց թվում էր, թե Աստվածային է, պարզվում է հենց նա չարն է։ Ծննդոս գիրքը սկսվում է միշտ եղբայրների մեջ անդրանիկության վեճով։ Ուրեմն, այստեղ մենք տեսնում ենք մարդ ստացա Եհովայով եւ դարձյալ ծնեց նրա եղբայր Կայենը, Աբելը, եւ Աբելը ոչխարների հովիվ էր, բայց Կայենը երկրագործ էր։ Կայենը իր հոր աշխատանքն է անում, աշխատում է հողի հետ, չնայած հողը անիծված է, բայց նա շարունակում է տանջվել եւ աշխատել։ Նայած ծնում է այդ ընտանիքում Աբելը, թե զույգ եղբայրներ, թե պարզապես գրված չէ նրա հղիության մասին, եւ այն պարզապես ասում է, եւ նաեւ ծնեց Հաբելին։ Հաբելը հովիվ էր։ Քանի որ այդ ժամանակ թույլատրված չէր, որպեսի մի սուտեն, Հաբելը ոչ խար էր պահում կամ այծ էր պահում, եւ նա հովիվ էր։ Հովիվ այստեղից Աստծո ժողովրդի մեջ սկսում է այն գաղափարը, որ նրանք հովիվներ են։ Աստվածաշնչում արդեն ծննդոց գրքում եւ ամուսիններն են հովիվ եւ կանայք։ Հակոբը եւ իր կինը, Աբրահամը եւ իր կինը, Իսահակը եւ իր կինը, Մովսեսը եւ իր կինը, այսպես հովիվների դինաստիան է գնում։ Հաբելը անիծված հողի հետ գործ ունեցավ, որ Աստված ասեց գործ ունեցիր։ Կայենը շառնակեց Ադամի գործը, բայց նրա մեջ կար հղիացած չարիկ։ Աբելը մորթի, բուրդ, չգիտեմ, կաթ եւ այլ եւ այլն, եւ նաեւ զոհաբերություններ, որտեղ առաջի գլխում մենք արդեն կարդացանք զոհաբերության գաղափարը, ինքը ըստ երևույթի ոչխարները պահում էր դրա համար։ Եվ եղավ, որ օրերը անցկանալուց հետո Կայենը երկրի պատղից Եհովային ընծա մատուցրեց։ Ինչ որ ժամանակ եկավ, ինչ որ ցիկլ ավարտվեց, հիմա տարի էր, ինչ էր պարզ չէ այստեղ, ամեն մեկը Եհովային Աստծուն բերեցին ընծաներ։ Ընծաբառը ծննդոց գրքում ընդհանրապես նշանակում է նվեր։ Իսկ Ելից գրքից սկսած արդեն երբ որ հանդիպում ենք ընծա գաղափարին, այստեղ ինչ որ մի ընծա է, որը պարտադիր պիտի բերվի զոհի հետ։ Այսինքն, այստեղ այնքան է պարզ չէ, նա պիտի բերեր զոհ Կայենը, թե չէ։ Կայենը ինքը չարացած անձնավորություն, նա համարում է Աստծուն անարդար, որտեղ նրանք դուրս են եկել եւ նա անիծված հողի հետ է գործանում, տեսնելով դրախտը, դրախտը դեր երկրի վրա էր։ Եվ նրանց մեջ միշտ խնդիր կար, Աստված արդար է, անարդար է։ Նա բարկացած էր իր ծնողների վրա, որ ինչի համար չէին կարողանում մի պտուղ չուտեին։ Բայց ամենան դեպս նա չի բերում այնպիսի մի զոհ, որտեղ երևա, որ նա մեղավոր է։ Նա ցույց չի տալիս իր մեղավորությունը։ Անկամ մեղ գործելուց հետո էլ այդպիսի մարդիկ կան, որոնք երբեք չեն ընդունում, որ նրանք մեղավոր են։
անգամ եթե գողության պահին նրան բռնեց։ Աբելեն մատուցեց իր ոչխարների անդրանիկներից եւ նրանց պարարտներից, եւ Եհովան Աբելին եւ նրա անձին մտիկ արավ։ Ընդհանրապես այստեղ թվում է, թե պիտի ասվի Աստված մտիկ արեց Զոհին։ Այստեղ ասում են ոչ, Աստված մտիկ արեց Աբելին, հետո Զոհին։ Ամբողջ աշխարհի կենդանիները, որոնք կարելի է զոհել, դրանք բոլորը պատկանում են Աստծուն։ Եվ դրա համար Աստված չի նայում Զոհին, Աստված չի ուզում տեսնել Ավելին, մի զոհել, մի ավել արյունել երկրի վրա։ Աստծուն պետք է մարդը։ Ամեն մարդ, որ զոհ է անում, նա կարծես թե ինքն իրեն է զոհաբերում։ Դրա համար կար այդ զոհի գաղափարը, որ նրա մեղքի համար ինչ որ արյուն է թափվում։ Հիմա այստեղ է տեսնեք ինչ ասում։ Աբելը մատուցեց, արդեն ցույց է տալիս այդ զոհի գաղափարը ոչխարների անդրանիկներից եւ նրանց պարարտներից։ Այսինքն մի քանի ոչխար բերեց, որոնք բոլորն էլ եղել են անդրանիկ առաջին ծնված, որովհետեւ ինքը արդեն Հիսուս Քրիստոսի մասին այդ ժամանակ Աստված շփվում էր այս մարդկանց հետ։ Նրանց ծնողներն էին պատմում այդ ամեն ինչը իրանց։ Անդրանիկներից եւ պարարտներից։ Կայինի մասին գրված չէ, որ նա ընտրեց լավագույն բանջարեղենը։ Աբելի մասին պարզ գրված է, որ նա ընտրեց ամենաանդրանիկը եւ ամենապարարտները։ Այս կապակցությամբ Եբրայցից գրքում մենք արդեն կարդացել ենք հետեւյալ խոսքերը, որ ուրեմն հավատքով Աբելը Կայինից ավելի լավ պատարակ մատուցեց Աստծուն, որով վկայություն ընդունեց, թե արդար է։ Այսինքն երկնքից կրակի չավ ու ցույց տվեց, որ զոհը ընդունվեց։ Բայց Աստված, երբ որ Աստված նրա պատարակների վրա վկայություն տվավ, որ նրանով տակավին հիմա էլ խոսում է, թեպետև մեռել է, շուտով դրա մասին եկ խոսենք, այստեղ հավատքով բերեց Աբելը Աստծո նկատմամբ, ավելի լավ պատարակ բերեց, վկայություն ընդունեց։ Այստեղ տեսնում ենք, որ ինքը ինչի համար ավելի լավ բերեց։ Այդ պատարակ, այդ նվերը ցույց է տալիս նրա մեղավորությունը, նրա համաձայնությունը Աստծո պատժի հետ։ Եվ նա բերում է առաջինը հավատքով, եւ երկրորդը ավելի լավ պատարակ է բերում։ Բայց Կայինին եւ նրա ընծային մտիկ չարավ։ Ինչի համար մտիկ չարավ? Որտեւ Կայինի մասին մենք կարդում ենք, որ ինքը չարիցն էր։ Ինքը չար էր։ Հիսուս Քրիստոս ասում է, երբ որ գնում ես պատարակ բերելու, առաջինը, եթե հիշում ես, որ քո եղբոր հետ խնդիր ունես, գնա առաջ, նրա հետ հաշտվիր, նոր արի պատարակ մատուցիր։ Կայինը իր չար սրտով գալիս է պատարակ մատուցանելու։ Աստված նայում է նրան, իսկ նրանից երևում է, թե նա ինչ կբերեր նրա պատարակին, եւ չի ընդունում։ Եվ դա նրան պիտի միտք տար։ Եվ Կայինը շատ բարկացավ եւ երեսը կախեց։ Բարկացավ թե Աստծո վրա, բարկացավ թե եղբոր վրա։ Եվ Եհովան Կայինին ասաց. «Ինչու ես բարկացել եւ ինչու ես երեսդ կախել»։ Ամեն անգամ, երբ որ Աստծո վրա բարկանում են, Աստված միշտ այդպեսի հարցեր է տալիս. «Ինչի համար։ Ինչն է պատճառը, որ դու ես պահին գտնվում ես այդ վիճակում»։ Նույնը Հովնանին ասեց, նույնը Եղիային ասեց։ Աստված նրա հետ խոսում է որպես հայր, նուրբ, քաղաքավարի ու գեղեցիկ, որպիսի նա կարողանա արտահայտվել, որտեվ երբ որ նա կարողանա արտահայտվել ու խոսել, Աստված նրան փրկության ելք կարատա։ Չէ որ եթե բարի լինեիր, կբարձրանա դեմքդ, բայց եթե չար լինես, մեղքը դրա մոտ պառկած է, նա քեզ է փապագում, որ դու Եվ դու իշխիր նրա վրա։ Այստեղ շատ բարդ տեքստ է, կա բազմաթիվ թարգմանություններ։ Որոշ թարգմանություններով դուրը, քանի որ առաջին անգամ մենք Եդեմի մասին ենք տեսնում այստեղ, առաջին գաղափարով, որ զոհը, որը մեղքը, դա մեղքի զոհն է, տար եւ Եդեմի դրան մոտ զոհիր։ Հաջորդ տարբերությունը, տարբերակը, որ գերեզմանոցի դրան մոտ է,
ինչպես հрьяաններն այդպես հասկանում։ Քրիստոնեական աշխարհում ավելի շատ սրտի դռան մոտ է մեղքը եւ ուզում է մտնել ներս։ Դու ուզում ես եղբորդ սպանես։ Աստված գիտի նրա ծրագրած մեղքի մասին, Աստված գիտի նրա սրտի մասին, Աստված գիտի, որ ինքը ծրագրում է մարդասպանություն։ Ու Աստված ասում է՝ «Դա մի արա»։ Իմ շնորը ավելի զորեղական մեղքը։ Դու կարող ես իշխել նրա վրա։ Դու կարող ես մեղքին իշխել եւ մեղք չգործել։ Այսօր մարդկության մեջ մտել է մի բան, որ իրանք չեն կարա մեղքին հաղթեն։ Մեղքը շատ զորավոր է։ Հիսուս Քրիստոսը նրա համար եկել երկիր, որ փրկի մեզ մեղքից։ Ու Հիսուս հենց դրա համար էլ կոչվեց, որովհետև նա պիտի փրկի մեզ մեր մեղքերից։ Այսինքն մեզ պիտի տա իշխանություն, որ մենք կարողանանք իշխենք եւ հաղթենք մեղքին ու չարիքը։ Դեռ ոչ մի մեղք չգործած։ Աստված գիտի, որ Կայենը ուզում է սպանել իր եղբորը։ Կայենն իր Աբել եղբոր հետ խոսեց, այստեղ տարբեր թարգմանության խոսեց, ասեց գնանք դաշտ եւ այլն։ Եվ եղավ, երբ որ նրանք դաշտում էին, Կայենը վերկացավ իր եղբոր Աբելի վրա եւ սպանեց նրան։ Այսինքն այն զգացմունքները, այն նախանձը, որ կար, նա գործի ա դնում։ Նա չի իշխում եւ չի հաղթում իր մեջ գլուխ բարձրացած մեղքը։ Նա չի ընդունում իր մեղավորությունը, նա չի գնում զոհանի, նա չի գնում եղբոր հետ գտնի փոխհարաբերություններ։ Նա սպանում է իր եղբորը։ Դեռ այդպիսի բան չի եղել։ Ինքը չգիտեր, որ կա սպանություն։ Պարզապես այն չարիք, որ իր մեջ կար, գործի դրեց այն նրա այդ չար կրքերը։ Եվ Եհովան ասեց Կայենին. «Ո՞ր է քո եղբայր Աբելը»։ Եվ նա ասեց. «Չգիտեմ։ Միթե ես եղբորս պահապանեմ»։ Էլիաս ված մտնում են նրան, քանի որ այդ տարածքում դեռ այդ ժամանակներում, այդ տարածքներում Աստված դեռ շփվում էր մարդկանց հետ։ Կայենին ասում է՝ «Ո՞ր է քո եղբայրը»։ «Ո՞ր է քո եղբայրը»։ Ինքը արդեն ասել էր Ադամին ու Եվային. «Ո՞ր եք»։ Այդ «Ո՞ր»-ը ասում էր ապաշխարի։ «Ես քեզ ասել եմ, որ դու մեղք ես ծրագրում»։ Քո մեջ մեղքն է։ Դու մեղքով ես հղիացած, որտեղ գրված Ադամի պատկերով ստեղծվեց արդեն Կայենն ու Աբելը։ Դու մեղքով ես հղիացած ապաշխարիր։ Իսկ ինչ է ասում։ Չգիտեմ, շատ կոպիտ է վերաբերում Աստծո հետ, միթե ես եղբորս պահապանեմ։ Առաջինը Աստծո նկատմամբ շատ համարձակ, շատ հանդուգն, երկրորդը անհարգալից վերաբերում իր եղբոր նկատմամբ։ Եվ նա ասաց. «Ինչ ես արել։ Քո եղբոր Արյունի ձայնը երկրից բողոքում է դեպի ինձ»։ Այստեղ Աստված արդեն խոսում է շատ հստակ, շատ պարզ, եւ դա ցնցում է Կայենին։ Միջև այդ Կայենին երևի թվում էր, որ ինքը կարա Աստծուն խափի, Աստծու հետ մուննաթով խոսի։ Շատերը այսօր նրանց թվում է, որ Աստծուն կարող են վիրավորել։ Աստծո հետ կարող են խոսել ինչպես, չգիտեմ, դրսի մեկի հետ։ Բայց երբ որ ասեց, Արյունի ձայնը գալիս է, ես ամեն ինչ գիտեմ, երկիրը վկա է, երկինքն ու երկիրը ընդհանրապես Աստծո արջում վկա է, եւ երկիրը անիծվում է նրա վրա թափված Արյունից։ Ուրեմն Աստծո արջում այսպիսի խոսքեր կան, որի մասին կարելի է Ղևտացիս 18:25 երկիրը փսխում է իր վրա գտնված մեղավորներին, այդ նրանց արյունից փսխում է մեղքերից։ Աստված ասում է՝ «Դուք եկել եք հիմա այստեղ եք ապրում, ու եթե դուք մեղքեր գործեք, այս երկիրը ինչպես նրանց փսխեց, այնպես էլ ձեզ է փսխելու»։ Թվոց 35:33 ասում է՝ «Երկիրը արյունով է պղծվում, մեղք չգործեք, կրապաշտություն չանեք եւ այլ եւ այլ»։ Եսայա 26:21 ասում է, ես այցելելու եմ այս երկիրը, երկրորդ գալստի մասին է խոսում, որտեղ երկիրը պղծվել է արյունով եւ երկիրը հայտնելու է իր բոլոր արյունները։ Այսինքն ինչ էլ եղել է, ինչ սպանություններ եղել են երկրի վրա, այդ ամենի վկան երկիրն է, որտեղ վերջի վերջո այդ արյունը հասել է գետնին։ Անկամ եթե վառել են այդ մարդու վերածրել, էլի եկել է երկրին, եւ երկիրը կարծես թե իր մեջ է տարել, ովսե 4:2,
արյունները արյունների են հասել։ Դրա մարտերը պիտի պատժի մարդկությանը։ Հուկաս 11-ի 50-ից 51, ասում է, արդար Աբելից միջև վերջին արդարը այդ արյունները պիտի պահանջեմ ես։ Եսայա 24-ի 5, ասում է, օրենքները զանց են արել, պատվիրանքը փոխել, դրա համար երկիրը անիծվել է։ Ադամն ու Եվան մեղ գործեցին, երկիրը անիծվեց։ Հիմա Կայենն է մեղ գործում, էլի կարծես թե նրա մեղքերի պատճառով միշտ անիծում է երկիրը։ Ինչ է սարել Աստված միշտ այդ մարդու խիղճն, հա, երբ որ մարդը ինչ-որ մեղք է գործում ու ինքը զգում է, որ ինչ-որ մեկը կարծեսյան հարցնում, այդ ինչ է սարել։ Եվ հիմա դու անիծյալ լինես այն երկրից, անիծյալ ես այն երկրից, կամ նշանակում է քո անիծքը ավելի շատ է, քան երկրինը, կամ կարելի է թարգմանել, որ երկիրն է քեզ անիծում, քո պատճառով երկիրն է անիծում եւ երկիր անիծում է քեզ, եւ դու երբ որ քանի որ այդ արյունը նա խմեց, կարծես թե երբ որ երկիրը գործեց, նա այլևս իր արդյունքը չի տա քեզ, երկրի վրա աստանդական եւ թափառական լինես։ Աստված երբ որ մարդուն պատժում է, չի լինում անկապ պատիժներ, հավիտենական անկապ դժոխային պատիժներ։ Եթե Աստված պատժում է, նշանակում է, որ նա ինչ որ մեկին դաս է տալիս։ Եվ այդ դասը տալիս է հենց նրան։ Եվ նրա պատժի մեջ հենց նրա փրկության յոգն է։ Այսինքն Ադամ ու Եվային ինչ ասեց։ Երկիրը գործիր, երեխա ունեցեք, ցավով եւ այլն, որտեղ դրա մեջ կլինի ձեր փրկությունը։ Հիմա այստեղ ասում է Կայեն, դու երկրի վրա կլինես աստանդական, դու այստեղից այնտեղ կդնես, դու հիմա հողն էիր փորում մի տեղ, իսկ հիմա գնաս երկրով կշրջես, եւ դա քեզ կօգնի, որպեսզի դու անեցքից դուրս գաս, որտեղ անեցքը բոլորիս են անեցքի տակ։ Կայենին տվեց հնարավորություն Աստված, եւ Կայենն ասաց Եհովային, իմ մեղքը մեծ է քան թողություն։ Հնարավոր չի թողություն լինի իմ մեղքին։ 1. Երկրորդը, իմ մեղքը ավելի, իմ պատիժը ավելի մեծ է, քան մեղքը։ Այդպես է նաև թարգմանությունը, որը ցույց է տալիս, որ ինքը համաձայն չի Աստվածային պատիժների եւ Աստծո արդարության եւ արդարադատության հետ։ Նրա խնդիրը այդտեղ է։ Նա կարող էր ասել, կներես Տեր Աստված, իսկապես, չգիտեմ, այդ ցանկությունները, մեղքը իշխեցին ինձ, չնայած դու ինձ ասել էիր, զգուշացրել էիր, որ ես դա չանեմ, ուշադիր լինեմ, բայց ի մեղք գործեցի։ Բայց նա ասում է, ոչ, քո պատիժը ինչ որ դուրս չի գալիս, դու սխալ ես դատում, ահա ինձ այսօր երկրի եսից արտաքսեցիր, ես քո երեսից թաք կենամ, այդ թաք կենամ արդեն մենք սովորել ենք արդեն Ադամ ու Եվան են թաք կենում։ Ադամ ու Եվան, երբ որ Աստված ասեց, ուր եք, ինչ եք գործել, Ադամ ու Եվան ասեցին, մեղք են կարել, բայց մեզ դրդել են։ Կայենը չի ընդունում, որ ինքը ընդհանրապես կարող է մեղք գործել։ Ադամ ու Եվայի համար կա փրկություն, նրանք չեն անիծվում, քանի որ նրանք ասում են, քողարկում են իրանց մեղք, ասում են, հա, մեղք են գործել, բայց մեզ դրդել են։ Կայենը ոչ մի բան չի ընդունում։ Այսա մի մարդու պատկերա, որը չի փրկվելու։ Սա սատանայի որդու ձևնա, որ երբեք չընդունես, անգամ չի ընդունում, որ դրդվելա, անգամ չի ընդունում, որ ասա, դե լավ, հիմա պահի տակ ինձ կորցրեցի, ոչ, նա ասում է, բա սենց ոնց կլինի։ Եվ կլինի, որ ամեն ինչ գտնողը կսպանի։ Ինքը մտածում է իր մարմնի սպանության մասին, այն որ եղբորն է սպանել, իր ինքը իր հոգին է սպանել, իր ծնողներին է սպանել, Աստծուն է ցավտվել, դա իր համար կարևոր չի, ինձ կսպանեն, թե իմ հրեշտակները կսպանեն, թե իմ եղբայրները եւ քույրերը, որոնք կային, կամ հայրս, չգիտեմ, արյան վրեժը կառնի ինձանից, այ բա ուրին սպանեն։ Աստված ասում է, ով որ սպանի, նրանից 7 նապատիկ վրեժ կառնվի։ Եվ Եհովան մի նշան դրավ Կայինի վրա, որ ով որ նրան գտնի, չսպանի նրան։ Աստված ասում է, եթե ես կպաշտպանեմ քո կյանքը, ինչպես պաշտպանում եմ սատանայի կյանքը միառժամանակ, միչև այդ ժամանակը գա, երբ քեզ էլ չեմ սպանում։ Ադամն ու Եվան
Եթե մոտենային կյանքի ծառից, նրանք կլեն հավիտենական մեղավորներ, որտեղ նրանք մեղավոր են, բայց այդ կյանքի ծառից ուտեին, նրանք հավիտյան կապրեն, չեն մեռնի։ Նրանք կլիցքավորվեին։ Կայենին Աստված ասում է. Ես դու մեղավոր ես, անիծված ես, բայց ես քեզ չեմ սպանում։ Քո մեղքն է քո հետևից ընկած։ Քո ապրումները, քո վախերը քեզ արդեն հերիք են։ Եվ Աստված ասում է. Յոթնապատիկ վրեժ առնվի։ Այստեղ յոթնապատիկ բառը չի, այստեղ յոթ բառն է։ Հետևաբար ոմանք թարգմանում են յոթնապատիկ ինչպես մեր մոտ, ոմանք թարգմանում են յոթ, այսինքն 7-րդ սերնդում։ Կգա 7-րդ սերունդը, դու կապրես միջև 7-րդ սերունդը։ Այսինքն միջև ղամեքը, որտեղ ըստ տարբեր հրեական եւ այլն բաների ղամեքն է սպանում Կայենին։ Կայենին եւ Թոբալ Կայենին։ Եվ Կայենը Եհովայի երեսի առաջից գնաց։ Եհովայի երեսը դա Եդեմն է։ Եհովայի երեսը ասում է տարին 3 անգամ բոլոր արունները գան Եհովայի երեսին։ Եհովայի երեսին մոտ գնացին եւ զատիկն արեցին։ Եհովայի երեսը դա Եդեմն է, սրբարանն է, դրախտն է։ Նաիդ երկրում բնակվեց Եդեմի արևելքում։ Այս է շատ կարևոր բանը։ Արևելքը դա մի տեղ է։ Եդեմից Ադամ ու Եվան գնացին դեպի արևելք, որտեղ արևելքում դրվեցին քերոբեները, որպեսզի նրանք չմտնեն։ Կայենը գնաց դեպի արևելք։ Դրանից հետո Բաբելոնը գնում են արևելք եւ Բաբելոնի աշտարակն են շինում։ Ղովտը գնում է արևելք եւ այնտեղ լինում է արդեն Սոդոմ Գոմորի կործանում։ Սոդոմ Գոմորը ամեն արևելքն է։ Այսինքն մի կողմում կարծես թե դրախտն է, մյուս կողմում դժողքն է։ Մի կողմում կյանքն է, կյանքի գետն է, մի կողմում կրակն է փչացնող, վերացնող, փոշիացնող եւ հավիտենության օրի վերացման օրինակ։ Եվ Կայենը իր եսի գնաց Նաիդ երկում բնակվեց, եւ Կայենը գիտաց իր կինը եւ նա հղացավ, դա նրա քույրերից մեկը, ծնեց Ենոքը, եւ մի քաղաք շինեց եւ այն քաղաքի անունը իր որդու անունով Ենոք կոչեց։ Կայենի որդիների անվան մեջ տեսնում ենք, որ նա իր տեղը գտել է, ամեն բան լավ է։ Կայենը տնավորվել է, քաղաք է շինել, Աստուն չի վստահել, որտեղ ասած գնա, թափառիր, տարբա ամբողջ աշխարհով անցի։ Ոչ, նա չի վստահում։ Նա քաղաք է շինում, ամրոց, նա առաջինն է ու մարդկությունից առարկային անուն է դնում, միջև այդ մարդկանց կենթանիներին է անուն դնում, նա առարկային է անուն դնում։ Եվ նա շինում է քաղաք։ Երբ որ մենք կարդում ենք Հուդա գիրքը, Հուդա 11-րդ համարում այսպիսի խոսքեր կան։ Ուշադիր նայեք։ Վայ նրանց, որ Կայենի ճանապարհովը գնացին, Բաղամի մոլորությունով վարձքին նվիրվեցին եւ կորխի ակառակության պես կորան։ Կայեն այն մարդն էր, ով մարմնավորներ ձգտում, մարմնավորիներ ձգտում, մարմնավորներ ուզում, հարստություններ ուզում, լավ պայմաններներ ուզում դրախտից դուրս, ու նա քաղաք է կառուցում։ Աստված ասեց, քաղաք չկառուցես, գնա շրջի աշխարհով մեկ, մի վախի, ես քեզ կպաշտպանեմ, բայց եթե հանկարծ մեկն է քեզ սպանի, ուզում է տեղ թողա, որ կարողա հիմա եթե սպանի, բայց ես նրանից յոթնապատիկ վրեժ կառնեմ։ Համենայն դեպս ինքը չի համաձայնվում։ Ինչ անում ինքը։ Քաղաքա շինում եւ որդու անունն ա դնում այդ քաղաքի վրա։ Աստծո պատվերին, միշտ Աստծո պատվերին հակառակ։ Ենոքը Գայադին ունեցավ, Գայադը ունեցավ Մայլին եւ ծնվեց Ղամեքը, որը երկու կին ուներ, մեկի անունը Ադա եւ երկրորդի անունը Սելլա։ Ադան ծնեց Հոբելին, որ եղավ վրանա բնակների եւ խաշնարազների հայրը, արդեն այստեղ մենք տեսնում ենք, որ ինքը այն անեծքը, որ Աստված ասել էր, նրա որդու մեջ երևում է, Հոբալ, որ քնարահարների եւ սնանգահարների հայրը եղավ, այստեղ ընդհանրապես հрьяաների մոտ շատ բացական են նայում այս ամեն ինչին։ Մենք նայում ենք որպես քրիստոնյաներ այս ամենին, որ նրանք իրենց գտնում են։ Աստծո ժողովուրդը միշտ մտածում է, երբ կգնա դրախտ, երբ կգնա դրախտ, իսկ նրանք իրենց համար բան են անում։ Իրանք ասում են երաշտական գործիքներ են։ Ընդհանրապես ում ձեռնա այսօր երաշտությունը, կինոն,
գործարանները, իշխանությունը, դա ամեն ինչը գտնվում է ոչ Աստծո ժողովրդի ձեռքը։ Դրա համար նորմալ է։ Այստեղ նրանք սրնգահարներ են դառնում, հրեական գրքերով նրանք կռա պաշտեն, դառնում են կուրքերի համար, երկեն։ Սելան ծնես Թոբել կայանը, որ պղնձից եւ երկաթից ամեն գործիք էր շինում։ Սկսեց արդեն երկաթի այդ մետալուրգիան սկսեց։ Ըստ հրեական գրքերի զենքերի արտադրությունը սկսեց։ Հրեաները այդպես են հասկանում, որ Թոբալ կայենը զենքերի արտադրություն սկսեց։ Եվ Թոբալ կայենի քույրն Նաման, Նաման համարվում է ընդհանրապես Նոյի կինը, մենք չգիտենք, դա այդպես է թե չէ, բայց ինչի համար այս աղջիկը ունի հատուկ նշվում է։ Եվ ղամեկն իր կանանց Ադան եւ Սելային ասաց. Լսեցեք ձայնս, ով ղամեկի կանայք, ականջ դրեք իմ խոսքին, ով որ մի մարդ սպանեցի ինձ վերք եւ մի երիտասարդ ինձ հարված լինելու համար։ Այստեղ խոսքը ինչի մասին է, որ ունենում է արդեն երկու կին, բազմակնություն։ Մեկ, հաջորդը, այստեղ մենք տեսնում ենք, որ ինքը երկ է երկում, գովում է այդ բազմակնությունը եւ մարդկային սպանությունները։ Նոր թարգմանությունները կա, որտեղ ասում են, եթե մեկը ինձ հանկարծ վերք հասցնի, ես նրան կսպանեմ։ Բայց նաև այս մի թարգմանությունը կա, որ մեկը ինձ վիրավորեց եւ նրան ես սպանեցի ու լավ արեցի։ Նաև ղամեկը այստեղ ասում է, եւ կայինի վրեժը, եթե 7 նապատիկ էր, այսինքն ինքը համարում է, որ պիտի մեղ գործես, որ շնորը շատանա, հա, ոնց է։ Ինքը գիտի, թե պիտի մեղ գործես, ինքը ուրախավոր մեղ կա գործում ու ասում է, Աստծո պաշտպանությունը ավելի շատ կլինի, եթե ես ինչքան շատ մեղ գործեմ։ Կայինի 7-ը առնվի ինձ այս 7 դանասուն եւ 7-րդ անգամ ավելին, կամ 70 եւ 7-րդ որոշ եկեղեցու հայրերի կողմից Հիսուս Քրիստոսը այդ Ադամից սկսած 77-րդ սերունդներ։ Նա այստեղ ասում է, որ 77-րդ սերնդի մասին է ասում, որը կարծես թե պատիժը պիտի առնի։ Հիմա ինքը այստեղ գովում է իր բազմակնությունը եւ անաստվածությունը։ Նա 7-րդն էր ընդհանրապես հրեական գրքերում ուղափառ եկեղեցու հայրերի մոտ ինքը սպանում է իր որդուն Թոբալ կայենին եւ կայենին, ասում է՝ մի մարդ սպանեցի եւ մի երեխա։ Եվ Ադամը դարձավ գիտաձեր կինը եւ նա մի որդի ծնեց եւ նրան ունեց Սեթ դրավ, որովհետեւ ասաց Աստված մի ուրիշ սերունդ դրավ Հաբելի փոխարեն, որին սպանեց Կայինը։ Կարծես թե վերջ տոհմը վերջացավ, սուրբերի տոհմը վերջացավ, Աստծո տոհմը վերջացավ, չարի տոհմը հաղթեց, ոչ։ Աբելը կարծես թե հարություն է առնում։ Աբելը, Աբելի տեղը բարձրանում է Սեթը եւ ուրիշ ու Էլի Եվան է դնում։ Ընդհանրապես ով որ դնում է, նա է կարծես գլխավորը։ Կնոջ սերունդ նա։ Ու այստեղ գալիս է Սեթը։ Այն սերունդը, որ Աստված խոստացավ, որի միջոցով կնի փրկությունը, Եվան ասում է Սեթ, որտեղ է սերունդը տրվեց։ Եվ Սեթն էլ մի որդի ծնեցավ եւ նրա անունը կոչեց Ենովս։ Այն ժամանակ սկսեցին Եհովայի անունը կանչել։ Եհովայի անունը սկսեցին կանչել, տարբեր բաներ կան։ Մեկը կանգնեք նրա վրա, որ Եհովայի անունը կանչելը, դա այն էր, երբ որ մենք տեսնում ենք Աբրահամի, Իսահակի, Հակոբի եւ բոլորի մոտ, երբ որ զոհ էին անում, պաշտամունք էին անում եւ Եհովայի անունն էին կանչում։ Այսինքն Կայենը չէր ուզում զոհաներ, կարծես թե զոհաբերությունները վերացել էին։ Մարդիկ իրենց մեղքերը չէին ընդունում, մարդիկ չէին պաշտում Աստծուն եւ Եհովայի անունը չէին կանչում։ Սեթի որդին արդեն հասարակած մեծ չափերի զոհով պաշտամունք է անում Աստծուն։ Եվ 5-րդ գլխում ուզում եմ ուշադրություն դարձնել մեկի վրա։ Ենովքը, էլի 7-րդը։ Ադամից չարի ուղությամբ 7-րդը ղամեկներով բազմակնություն եւ սպանություն ընդունեց եւ Աստծո պաշտպանությունները համարում։ Մյուս կողմից 7-րդը գալիս է Ենովքը, մահացած Աբելի որդիներից։ Մենք տեսնում ենք այստեղ մի մարդ, որը գնաց երկինք, որը խորհրդանշում է բոլորին, որ 7-րդ սերնդում, վերջին սերնդում աշխարհի մարդիկ բարձրանալու են երկինք։ Նա որդի ունեցավ, որդու ունենալուց հետո ավելի շատ սկսեց Աստծո հետ շփվել, ավելի շատ սկսեց Աստծո հետ միանալ, եւ Ենովքը
Աստծո հետ վարվեցավ եւ չէր գտնում, նրանք չէին կարում գտնեին։ Նրան որոնում էին, ասում են, ուր այն արդար մարդը, նա քարոզում էր եւ ամբարիշներին, եւ Կայինի որդիներին, եւ Սեթի որդիներին, բոլորին քարոզում էր, եւ հետո նրան մանեկան եւ չգտան, որտեւ Աստված նրան տարավ։ Նույն դեպքի մասին, երբ որ կարդում ենք Եբրայեցիս գիրքը, մենք տեսնում ենք հետեւյալ խոսքերը։ Եբրայեցիս 11-րդ գլխում։ Ուրեմն, հավատքով Ենոքը փոխվեցավ, որ մահ չտեսնի, այսինքն փոխվեցավ, երկրից գնաց երկինք ու մահ չտեսավ, եւ չէր գտնվում, ոչ մեկ չէր կարում գտնել նրան, նրա որոնում էին եւ չէին գտնում, հիշում եք Եղիայի դեպքում, էլի ընկած սարերով որոնում էին, որտեւ Աստված փոխեց նրան, որ իրան փոխվելուց առաջ վկայվեցավ, որ հաճելի է Աստծուն։ Աստված նրան ասեց, դու հաճելի ես, որտեղ դու ունես հավատք, բայց առանց հավատքի անկարելի Աստծուն հաճո լինել, որտեղ Աստծուն մոտեցողը պետք է հավատա, թե նա կա եւ թե իրեն խնդրողներին վարձատուից կլինի։ Այստեղ մենք շատ բաներ տեսանք։ Մենք տեսանք այստեղ կարևոր բաներ այս գլխում։ Տեսանք, որ աշխարը Աստված ասեց, չեմ թողալու։ Չեմ թողալու Բաբելոն այս աշխարը, չեմ թողալու խառնված չարը եւ բարուսերունները։ Սատանայի սերունդ առանձին կլինի, ինչպես Հիսուս Քրիստոսը մեր դուք ձեր սատանահորից եք, կամ ասում էր իժերի զավակներ Հիսուս Քրիստոսը, Հովհաննես Մկրտիչ ասում էր իժերի զավակներ եք դուք, իսկ սրանք Աստծո որդիներ են, նրանք ովքեր հավատացին, իշխանություն տրվեց, որպեսզի կոչվեն Աստծո որդիներ, սերունդները բաժանվեց, բայց սուրբերը միշտ պաշտում էին Աստծուն եւ զոհ էին անում, ընդունելով իրանց մեղքը եւ Հիսուս Քրիստոսին էին սպասում, այն սերնդին, որը սпасում էր Եվան եւ Ադամը, ասում են սերունդ, սերունդ, սերունդ։ Դրա այդ սերունդին է սпасում Աբրահամը, այդ սերունդին ենք սпасում մենք, որ այդ սերունդը եկավ առաջի անգամ խափանեց Սատանային եւ երկրորդ անգամ կոչնչացնի Հավիտյան։ Դրա մասին մենք կարդում ենք Աստվածաշնչում։ 4-րդ գլխում մենք տեսնում ենք, որ ինչպես պաշտամունքները շاؤنակվեց, ինչպես սկսեցին պաշտել Տիրոջը։ Մենք տեսանք, ինչպես մեղքը եւ արթարությունը 7-րդ սերունդում, այսինքն վերջին սերունդը կարճ ցիկլի մեջ, ինչպես է երևում բազմակնություն, սպանություն, հպարտություն, մեղք, մեղքի գովերքում, իսկ էստեղ Տիրոջ փառքը գովերքում, Տիրոջ շնորը գովերքում, զոհի ընդունում, մեղավորության ընդունում, ապաշխարություն եւ պաշտամունք։ Եվ վերականգնում է էլի պաշտամունքը։ Եվ Աստված այսպիսի մարդուն տանում է երկինք։ Թող Տերը օրհնի, որ մենք էլ ենք Սեթի սերնդից։ Մենք այն սերնդիցն ենք, մենք ենք այն սերունդը Հիսուս Քրիստոսում, որը մի օր կբարձրանա Աստծո մոտ, որտեղ Հիսուս Քրիստոսը ինչպես է ասում. «Կգա օրը, երբ որ ես ինչ կանեմ իմ ժողովրդին, չեմ կամենում, որ տգետներ լինենք ննջեցյալների մասին», այսինքն քնած մարդկանց, ովքեր հիմա քնած են, մահացած են, որտեղ հավատում ենք, որ Հիսուսը մեռավ եւ հարություն առավ, այնպես էլ Աստված ննջեցյալներին, քնած մարդկանց Հիսուսի ձեռով կբերի նրա մոտ, որտեւ սա ենք ասում ձեզ Տիրոջ խոսքով, թե մենք որ կենթանի մնացած ենք միջև Տիրոջ գալը, ննջեցյալներից չենք առաջանա, առաջ չենք ընկնի մահացածներից, որովհետև ինքը Տերը հրամանով ոչ մի մահացած դեռ երկնքում չի, որովհետև ինքը Տերը հրամանով հրեշտակապետի ձայնով, Աստծո փողով վայր կգա երկնքից եւ Քրիստոսով մեռելները առաջարություն կառնեն, սկզբից հառություն կառնեն մեռելները, եւ հետո մենք որ կենթանի մնացած ենք նրանց հետ մեկտեղ ամպերի մեջ կապշտակվենք Տիրոջը դիմավորելու, եւ այդպես ամեն ժամանակ Տիրոջ հետ կլինենք։ Ուրեմն իրար մխիթարեցեք այս խոսքերով, Տեր այսօր մխիթարում ամեզ, որ չնայած մարդկային ցեղը պակաս է շնորից, չնայած որ մարդկային ցեղը ընկավ Եդեմից, մի օր գալու է, երբ որ գնալու ենք բոլորս էլի դեպի Եդեմ։ Թող Տերը բոլորի սորտի, որ մենք միշտ լինենք պաշտամունքների մեջ, մենք միշտ պաշտենք Աստծուն, մենք միշտ անենք այդ գործը, ինչի մեջ կանչելա մեզ Տերը, թող Տերը օրհնի մեզ, որ մենք լինենք իսկապես այն սերունդը, որը թշնամություն կունենա մեղքի հետ, որը չի համակերպվի մեղքի հետ, որովհետև մեր էությունը ուրիշ է, որովհետև մենք կանչում ենք Աբա Հայր, Թանկագին Աստված։ Օրհնի Տերը բոլորիս։